Պարոն Քոչարյանի հետ այսօր առավոտյան վերջնական քննարկել ենք եւ որոշում ենք ընդունել հրաժարվել մեր ներկայացված դիմումներից։ Խոսքը դեռ 2019 թվականի մայիսին Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական խմբի կողմից սահմանադրական դատարան ներկայացված այն դիմումի մասին է, որով պետք է քննվեր սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրականության հարցը։ Գործի քննությունը ՍԴ-ն կասեցրել էր, քանի որ խորհրդատվական կարծիք ստանալու համար մարդու իրավունքների եվրոպական դատարան ու Վենետիկի հանձնաժողով էր դիմել, իսկ վերջինի կարծիքը ստացվեց օրեր առաջ։ Եթե պարլամենտարիզմի կայացմանը խոչընդոտում ենք, մենք մեզնից հասնող բոլոր գործողությունները անում ենք։ Սահմանադրական դատարանի կազմի փոփոխության վերաբերյալ օրենքի սահմանադրականությունը սահմանադրական դատարանում վիճարկելու հարցով ստորագրահավաք օրեր առաջ Բարգավաճ Հայաստան խմբակցություններ նախաձեռնել, սակայն Լուսավոր Հայաստանը հրաժարվել էր դրան միանալ, պատճառաբանելով, որ հուլիսի 7-ին դատարանը քննելու է հենց այն դիմումները, որոնք հետ վերցնելու մասին Քոչարյանի փաստաբաններն են հայտարարում, ուստի իրենց ձևակերպամբ որևէ մեկի շահերն անուղակիորեն չեն ուզում սպասարկել։ Եթե իսկապես հավատարիմ են իրավական պետության սկզբունքին, բայց պարզապես զգուշավորություն են ցուցաբերում, ելնելով հնարավոր շահարկումներից չկա այդ շահարկումը, դե տեսնենք ինչ գործողություն է կատարելու։ Սահմանադրական դատարան համանման հարցով նախորդ տարի Քոչարյանի գործն այն ժամանակ քննող դատավոր Դավիթ Գրիգորյանն էր դիմել, եւ այժմ հարց է առաջանում, թե ինչ կանի դատարանը։ Հնարավոր է, չնայած Քոչարյանի ներկայացրած դիմումները հետ վերցնելուն, սահմանադրական կարգի տապալման հոդվացի հարցով քննությունը տեղի ունենա Դավիթ Գրիգորյանի ներկայացրած դիմումի հիման վրա։ Փաստաբաններն այս հարցի պատասխանը չունեին։ Դա դատարանի դիմում է, դատարանի կողմից բարձրաձայնված հարցերի տիրույթում, որոնք որևէ կերպ նույնական չեն մեր կողմից ներկայացված դիմումի հետ։ Եվ այս մասով պատասխանը տալ իմ կողմից ես չեմ կարող։ Լուսավոր Հայաստանն էլ հակադարձում է, որ Քոչարյանին առնչվող հարցերը անկախ պաշտպանների կողմից դիմումը հետ վերցնելուն քննվելու են ՍԴ-ում, հետևաբար իրենց որոշումը չեն փոխում։ Սահմանադրական դատարան դիմելու ստորագրահավաքին կմիանան միայն Քոչարյանի գործի քննությունից հետո այն էլ նոր դիմումով։ Այդ գործը քննվելու է, որովհետև դատարանն էլ է դիմել այդ նույն հարցով, եւ սահմանադրական դատարանը դատարանի եւ պաշտպանական կողմի հիման վրա է քննության օր նշանակը, որբիսի այս իրավական գործընթացի վրա որևէ քաղաքական ներազդեցություն չլինի։ Մենք ասացինք, որ իրավական գործընթացը սկսելու ենք միայն այն ժամանակ, երբ որ այս գործով քննությունը կանա։ Ինչ կանեն Քոչարյանի փաստաբանները, եթե խորհրդարանական խմբակցությունները դիմեն սահմանադրական դատարան, հնարավոր է հետո էլի նույն դիմումները, որոնք հիմա հետ են վերցնում, կրկին ներկայացնեն։ Որպեսզի մենք նորից կարողանանք, պետք է աճաններով գնանք եւ որոշումները մեր դեմ լինեն։ Եվս մեկ անգամ կդիմենք, ինչ որ քանի տարի հետո թե չենք դիմի, ես հույս ունեմ, որ անհրաժեշտություն չլինի, բայց ժամանակը ցույց կտա։ Հայկ Սահակյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն այսօր։